News AM-ի եթերում դուք դիտում եք Արաբոտյան լուրերի թողարկումը, տաղավարում Արթուր Աղավեկյանն է, բարի լույս։ Հայաստանը պատասխանել է խաղաղության պայմանագրի նախագծի վերաբերյալ Ադրբեջանի վերջին առաջարկներին ուղարկելով լրամշակված 9-րդ խմբագրությունը, հայտնել է արտգործնախարարության խոսնակ Անի Բադալյանը։ Երևանը խաղաղության պայմանագրի նախագծի վերաբերյալ ադրբեջանական կողմի առաջարկները ստացել էր ապրիլի վերջին, դրանից հետո էլ մայիսի 11-ին հանդիպել էին երկրների արտգործնախարարները։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը Սլովենիա կատարած պաշտոնական այցի շրջանակում հանդիպել է Սլովենիայի փոխվարչապետ Արտաքին և Եվրոպական գործերի նախարար Տանյա Ֆայոնի հետ։ Քննարկել են անվտանգային իրավիճակը Հարավային Կովկասում և Եվրոպայում, Հայաստան-Ադրբեջան բանակցությունների գործընթացը, Հայաստան-Եվրամիություն փոխգործակցության ընդլայնման հեռանկարները, ինչպես նաև Հայաստան-Սլովենիա երկկողմ հարաբերությունները։ Կարևորվել է Հայաստանի քաղաքացիների համար Եվրամիության վիզաների ազատականացման երկխոսության մեկնարկը։ Անդրադառնալով Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացին, Տանյա Ֆայոնը նշել է. «Մենք տեսնում ենք Հայաստանի կառուցողական մոտեցումը Հարավային Կովկասում խաղաղության հաստատման հարցում»։ Տեղի ունեցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նիստ, որը վարել է վարչության նախագահ վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Գյումրու տարածքային կազմակերպության խորհրդի նախագահի պաշտոնում հաստատվել է Կարեն Սարուխանյանի թեկնածությունը։ Հաստատվել են կուսակցությանն անդամակցելու հայտ ներկայացրած քաղաքացիների դիմումները։ Վարչության որոշմամբ ապարան ծաղկահովիտ տարածքային կազմակերպության փոխարեն ապարանում և ծաղկահովիտում կհիմնվեն առանձին տարածքային կազմակերպություններ։ Նշանակվել է Արաբկիրի տարածքային կազմակերպության խորհրդի ընտրությունների օրը։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Հայաստանում Սերբիայի արտակարգ և լիազոր դեսպան Տատյանա Պանայոտովի Ցվետկովիչին և պաշտպանության հարցերով կցորդ փոխգնդապետ Զվեզդան Կրիչակին, որոնց նստավայրը Թեհրանում է։ Քննարկվել է երկրների միջև պաշտպանության բնագավառում համագործակցությունը։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել Հայաստանի և Սերբիայի կառավարությունների միջև պաշտպանության բնագավառում համագործակցության մասին համաձայնագրի ստորագրման ուղղությամբ աշխատանքներ տանելու վերաբերյալ։ Տավուշը հանուն հայրենիքի շարժման հանգրվանային հանրահավաքը կլինի Կիրակի հանրապետության հրապարակում, Սուրբ Աննա եկեղեցու բակում հայտարարել է Բագրատ Սերբազանը։ Նա նաև տեղեկացրել է, որ անցումային կառավարությունն ունենալու է 3 գործառույթ. Հաշտության կառավարություն, որն իրականացնելու է հաշտության օրակարգը բոլոր շերտերում, արտաքին աշխարհի հետ հարաբերությունների կարգավորում և իրավիճակի գնահատում, փորձելով հասնել նրան, որ երկիրն այս ամբողջ աշխարհաքաղաքական իրավիճակում կարողանա իր ուրույն ընթացքը պահել, և պատրաստել արտահերտ ընտրություններ այն ժամանակահատվածում, որը կսահմանվի, իսկ ժամանակավոր կառավարությունը չի մասնակցի այդ ընտրություններին, որպեսզի չխաթարվի արդարության սկզբունքը։ Սերբազանը անդրադարձել է նաև մարդու իրավունքների պաշտպանի գործունեությանը, նշել, որ այսօր Վարդենիս են գնալու սոտքում հանրահավաք ունեն։ Առաջին ամսի 9-ի մեր հանրահավաքն է։ Ժամը 6:30 կհավաքվենք Հանրապետության հրապարակում։ Շատ կարևոր հանգրվանային, եթե պետք է ասեմ, հենման կետ եղող հանրահավաքն։ Մեր, ինչպես ասել եմ, այս կարճ ժամանակվա ընթացքում նաև մեր ծրագրի ամբողջացմանը հասնելու համար։ Մենք գնացել ենք մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ։ Ցանկացել ենք, որպեսզի հանրային, քանի որ իր առաջին պարտականությունն է դա, հանդիպում ունենա։ Ինքն առաջարկել է 4 հոգի առանց լրագրողների, կամ մինչև 4 հոգի առանց լրագրողների հանդիպել։ Մենք էլ չենք ընդունել առանց լրագրողների հանդիպումը, որովհետև իր առաջին պարտականությունը հանրային լինելն է, ժողովրդին ներկայացնելն է այն բոլոր խնդիրներն ու գործերը, որոնք իրենք կատարում են, առնչվում են և իրականացնում են։ Եվ այդ գործերը հիմնականում ինչ են? Քաղաքացիներին պաշտպանել անիրավություններից, եթե այսպես ձևակերպեմ, իրենց հանդեպ գործված անիրավություններից, անօրենություններից։ Մենք իմանալով անդերձ, որ մարդու իրավունքների պաշտպանը և գրասենյակ պաշտպանը ասեմ, այդ սկզբունքով չի գործում,
Այդուհանդերձ այսպես ամեն ինստիտուտ այցելելով եւ վերջինը MIP հանրայնացնելու։ Գիտեք, երբ մի բան տպվում է կամ հրապարակվում է կամ տեսանյութով տարածվում է, մենք նայում ենք որպես վիճակագրություն, ինչ որ վերնագիր, շատ քչերն են, որ միգուցե ավելի մանրամասների մեջ մտնեն։ Մենք նայում ենք որպես վերնագիր, որպես վիճակագրություն անցնում ենք։ Բայց մեր անելիքը այսօր ի՞նչ է, կամ այս ընթացքը ի՞նչն է, որպեսի հանրային հնչեղությունը շատ ավելի մեծ լինի այն բոլոր խնդիրների նկատմամբ, որոնք արձանագրված են։ Մենք ի՞նչ հարցադրումով ենք գնացել։ Շատ պարզ, այս բոլոր օրերին սկսած այլ ոստիկանական ծեց ու ջարդը 30 հոգով պատգամավորի 1 հոգով վեապար այրապետի մուտքի արգելումը, ԱԳՆ-ի առջև տղաներին ոտատակ տալը, ջարդելը, արդեն այսօր մեր արմանն էլ այստեղ է, մարդուն ուղակի պարկացնել գետին և կոշիկներով, զինվորական կոշիկներով երեսի վրա քայլելը, եւ մնացած բոլոր անօրենց մարդուն թիկնապահներով բռնել և վրան թքելը, սպառնալից խոսակցությունները, բոլոր տեսակի սպառնալիքները, ի վերջո մարդու իրավունքների պաշտպանը այս բոլորին գնահատական տվել է թե չի տվել, տալու է թե չի տալու։ Ինչ որ ամբիոնից ասել է, որ խորհրդարանի կարծում, ինձ լրագրողները ներկայացրեցին, որ ինքը պատրաստ է եկեղեցու և պետության միջև կամուրջ լինելու։ Ես էլ ասում եմ, որ MIP-ը դա, MIP, մարդու իրավունքների պաշտպան, ոչ թե MIK, մարդու իրավունքների կամուրջ։ Ինչ կամուրջ։ Մարդու իրավունքների պաշտպանը մշտապես պատրաստակամ է ընդունելու անձանց, այդ թվում քաղաքական գործընթացների մասնակիցների և քննարկման առարկա դարձնելու մարդու իրավունքների պաշտպանությանը վերաբերելի ցանկացած հարց, պաշտպանի լիազորությունների շրջանակում ձեռնարկելու դրանց լուծման համար անդրաժեշտ միջոցներ։ Այս մասին ասված է պաշտպանի գրասենյակի հաղորդագրությունում։ Անդրադառնալով 3 MIP հաստատության առջև տեղի ունեցած հավաքի ընթացքում բարձրացված հարցերին, պաշտպանը ընդգծել է, իրականությունը չի համապատասխանում այն պնդումը, որ մարդու իրավունքների պաշտպանը հանդես է գալիս բացառապես արագ արձագանքման այցեր իրականացնելու առնչությամբ հրապարակային հաղորդագրություններով։ Պաշտպանը ծավալուն հաղորդագրությունում ընդգծում է, որ հրապարակային հայտարարություններով է հանդես եկել մասնավորապես ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորների նկատմամբ բռնությունների և ցուցարարների դեմ ոստիկանների կողմից անհամաչափ ուժի կիրառման դեպքերի առնչությամբ գրություններ է ուղարկել ներքին գործերի նախարարություն և գլխավոր դատախազություն հավաքների մասնակիցներին իրավախախտումներով բերման ենթարկելու բազմաթիվ փաստերի վերաբերյալ։ Միևնույն ժամանակ մարդու իրավունքների պաշտպանը շեշտում է, հավաքի խաղաղ ընթացքի երաշխավորումը ենթադրում է նաև հավաքի կազմակերպիչների և մասնակիցների կողմից օրենսդրությամբ սահմանված պահանջների պահպանում։ Պաշտպանը կարևորել է նաև լրագրողների անխոչնդոտ մասնագիտական գործունեության երաշխավորումը։ Տիկին Մանասյան, դուք հայտարարել եք, որ պատրաստ եք կամուրջ լինել եկեղեցու և պետության միջև։ Ես ձեզ հարցազրույց եմ տալու, պարզապես ես քննարկման եմ, որտեղ ուղղակի կարճ մեկ բանի չէ, որ կամուրջ եք ուզում դառնալ պետության և իշխանության չափանում։ Ժողովրդական ներդրումն եմ քննարկում, մենք այս քննարկումից հետո նորմալ չէ, կարճ մեկ բանի չէ, դա կարճ։ Տիկին Մանասյան, երբ որ առաջ դուք ասել եք պատրաստ եք կամուրջ լինել պետության և եկեղեցու միջև, ինչու այսօր չընդունեցիք Սրբազանի առաջարկը և գոնե քաշ մեկը բան ինչու այսօր չմոտեցաք Սրբազանին։ Մայրաթորի տեղեկատվական համակարգի ղեկավար Տեր-Եսայի Քահանա Արթենյանը հայտնել է, որ Ամենայն Հայոց Կաթողիկոսի և եկեղեցականների նկատմամբ սարդարապատում ոստիկանության դրսևորած սարսափելի պահվածքի արդարացման համար, ինչպես վարչապետ Նիկոլ Փաշինյանի, այնպես և աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանի հնչեցրած հայտարարություններն իրականության հետ աղերս չունեն և ամբողջովին մտածածին են։ Տեղ գտած հակաօրինական գործողությունները, որ համընդհանուր դատապարտման արժանացան, իբրև անպատվաբեր երևույթ, վերջնարդյունքում ոչ միայն փախարակում են մեր երկիրը և հարված հասցնում նրա հեղինակությանը, այլև նոր հակառակություններ առաջ բերում մեր ժողովրդի կյանքում, նշել է նա։
Արտգործնախարարության շենքի դիմաց տեղի ունեցած միջադեպի դեպքով տնային կալանք է կիրառվել Տավուշահանուն հայրենիքի շարժման անդամ Մեսրոբ Եսայանի նկատմամբ հայտնել է փաստաբան Արսեն Բաբայանը։ Արցախցիների նկատմամբ պատելության խոսքը ոչ միայն չի նվազում, այլև օրեցօր նորանոր դրսևորումներ է ստանում, Facebook-ում գրել է Արցախի ՄԻՊ Գեղամ Ստեփանյան, ազդարարելով նոր նախաձեռնության մեկնարկի մասին։ Նպատակը արցանագրել արցախցիների դեմ ուղղված ապելության խոսքի դրսևորումները եւ իրավական ու այլ եղանակներով պայքարել դրանց դեմ։ Թուրքիայի նախագահը ողջունել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ձեռքբերված պայմանավորվածություններն ու հույս հայտնել, որ խաղաղության պայմանագիրը կստորագրվի առաջիկայում։ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Բաքվում երեկ անցկացված էներգետիկ խորագրով ցուցահանդեսի մասնակիցներին ուղված նամակում դրական է որակել Ադրբեջանի եւ Հայաստանի միջև բանակցություններում տեղի ունեցած վերջին իրադարձությունները, նկատի ունենալով Տավուշում մեկնարկած սահմանազատումն ու Ադրբեջանին արված տարածքային զիջումները։ Թուրքիայի նախագահ խաղաղության համաձայնագրի ստորագրումը պատմական հնարավորություն է համարել տարածաշրջանի ապագայի համար։ Օրեր առաջ Էրդողանը կրկին անդրադարձել էր հայ-ադրբեջանական պայմանագրի կնքման անհրաժեշտությանը, պնդել, թե չպետք է այդ պատմական հնարավորությունը բաց թողնվի, որ Հայաստանը պետք է ձերբազատվի Սփյուռքի եւ օտար ուժերի ստրկությունից ու վերջապես հասկանա, որ իր ապագան ոչ թե դրսից հրահրողների, այլ տարածաշրջանում իր հարևանների կողքին է, որոնց հետ ապրել ու շարունակելու է ապրել դարեդար։ Էրդողանն իր այս խոսքերով բաց տեքստով հիշեցնում է Թուրքիայի եւ Ադրբեջանի պահանջները կատարելու եւ թյուրքական աշխարհին ինտեգրվելու Բաքվի ու Անկարայի պայմանը, որի դիմաց պատրաստ են խաղաղություն շնորել Հայաստանին։ Հայաստանում տեղակայված Եվրամիության դիտորդները ոչ թե պաշտպանում են այդ երկրի սահմանները, այլ զբաղված են Ադրբեջանի, Իրանի եւ Ռուսաստանի դեմ հետախուզական տվյալների հավաքագրմամբ։ 10 գործակալության է զրույցում ասել է Ռուսաստանի փոխարտգործնախարար Միխայել Գալուզինը։ Նրա խոսքով այն ռիսկերից շատերը, որոնց հիմա բախվում է Հայաստանը, կարելի կլիներ չեզոքացնել, եթե Երևանը համաձայներ իրականացնել Հապկովանու ներքոնախատեսված եւ իրավիճակի կայունացմանը միտված գործողությունների ծրագիրը։ Այդ ծրագիրն ըստ Գալուզինի ռազմատեխնիկական աջակցություն էր նախատեսում, ինչպես նաև մոնիտորինգային առաքելության տեղակայում եւ սահմանապահ զորքերի մարզումներ։ Գալուզինը նաև ասել է, որ Մոսկվան վերահաստատում է իր պատրաստակամությունն աջակցելու Երևանի եւ Բաքվի հաշտեցմանը։ Դիվանագետը բարձր է գնահատել նաև Աստանայի դերը հայ-ադրբեջանական շփումներում։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը հայտարարել է, որ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն պատերազմը ձգձգում է թերևս քաղաքական դրդապատճառներով։ Բայդենը միաժամանակ կասկած է հայտնել. արդյոք իսրայելական զորքերը Գազայում ռազմական հանցագործություններ են կատարել։ Իսրայելի պաշտպանության նախարարությունը եւ Միացյալ Նահանգների կառավարությունը համաձայնագիր են կնքել 25 նոր F-35 կործանիչների մատակարարման վերաբերյալ։ Գործարքը ներառում է աջակցությունը եւ տեխնիկական սպասարկումը։ Գումարը գնահատվում է $3 միլիարդ։ Ավելի վաղ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել էր, որ Իսրայելը չի դադարեցնի պատերազմը Գազայի հատվածում, քանի դեռ նախանշված նպատակները չեն իրականացել։ Թուրքական դեմ կուսակցության եւ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները հավաքվել են Դիարբեքիրում բողոքելու Հակյարիի քաղաքապետի ձերբակալության եւ պաշտոնանկության Հակյարիի նահանգապետին փոխքաղաքապետ նշանակելու դեմ։ Երթի ընթացքում երթևեկությունը արգելափակվել է, ցուցարարները քարեր են նետել ոստիկանների ուղությամբ, երկու ոստիկան գլխից վիրավորվել է, երկու ցուցարար ձերբակալվել։ Մեքսիկայի Միչուական նահանգում սպանվել է Կոտիայի քաղաքապետը։ Նախորդին նույն նահանգում սպանվել էր Տիմ ընտրությունների թեկնածու Կիցեո Իսայել Դելգադոն։ Անցած 1 տարում Մեքսիկայում քաղաքական գործիչների ու պետական պաշտոնյաների դեմ տեղի ունեցել 320 հարձակում, այսինքն գրեթե ամեն օր։ ՆԱՏՕ-ի մոտ 4000 զինծառայող ավելի քան 50 ռազմանավերով կժամանեն Լիտվա մասնակցելու Բալթոպս 2024 ռազմածովային զորավարժություններին։ Լիտվայի ռազմածովային ուժերի հրամանատարը հայտնել է, որ զորավարժություններին ընդհանուր առմամբ ներգրավելու է 9000 զինվորական։ Վարժանքին իրենց նավատորմիղներով կներգրավեն 21 երկրներ։ Զորավարժություններին ներգրաված են նաև 45 մարտական օթանավեր, վարժանքը կտևի մինչև հունիսի 22-ը։
Միացյալ Նահանգների նախկին նախագահ Դոնալդ Թրամփը հայտնել է, որ իր կողմնակիցները մայիսին նվիրաբերել են ռեկորդային $300 միլիոն. $141 միլիոն հավաքվել է ոչ մեծ նվիրաբերությունների հաշվին, որոնք ստացվել են 2 միլիոն մարդուց, որոնց 25%-ը առաջին անգամ է իր փողերն ուղարկել ընտրարշավի համար։ Եվ Հայաստանի հավաքական ընտրական խաղում հյուրընկալվեց Եվրո 2024-ին պատրաստվող Սլովենիայի հավաքականին։ Ուկրաինացի Ալեքսանդր Պետրակովի գլխավորած թիմը պարտություն կրեց 1-2 հաշվով։ Հանրապետությունում այսօր եւ վաղը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Հունիսի 7-ին կեսօրից հետո 8-ի գիշերը առանձին շրջաններում, 8-ի ցերեկը 9-ին շրջաններից գալի մասում ժամանակ առ ժամանակ սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ 8-ի ջերմաստիճանն այսօր եւ վաղը կբարձրանա 2-4 աստիճանով, հունիսի 8-ին 9-ին աստիճանաբար կնվազի 5-6 աստիճանով։ Երևանում այսօր ցերեկը կլինի 31-33, երեկոյան 25-27 աստիճան տաք։ Նյուզ.am-ի եթերում դուք դիտում եք լուրերը, տաղավարում աշխատեց Արթուր Աղաբեկյանը, հետևեք մեր եթերին, իսկ առավել թարմ տեղեկատվությամբ կհանդիպենք ժամը 10:30-ին։